կանա բոլման բոլոշում են, հա, պահանջում փոխել, դուք որպես մարդու ընկնեի պաշտպան, հիմք տեսնում եք, որ կարելի է փոխել այդ մարդու կանանավորման։ Առաջին իսկ օրից, երկրորդ անգամ հատկապես կալանքի ինտենսիվ կերպով մեր կողմից այցելել կատարվում դատապարտաների հիվանդանոց քրեակատարողական ուներ։ Երեկվանից մենք հայտարարեցինք, որ արդեն այցերը լինելու են ամենօրյա և նաև մասնագետի կողմից են այցերը կատարվում։ Այնտեղ խնդիրն այն է, որ Արթուր Սարգսյանը հրաժարվում է կտրականապես որևէ բուժօգնությունից, բայց մենք կարողանում ենք նաև անանձնազրույցներ ունենալ և մեր մասնագետը նաև այդ առումով կարողանում է պարբերաբար տեսնել վիճակը ինչպիսին է, բայց այս պահին ես կարծում եմ Արթուր Սարգսյանի առողջական վիճակն երևի այնպիսին է, որ ավելի արդյունավետ կլինի քաղաքացիական հիվանդանոցում բուժումը կազմակերպել։ Եվ դրանից բացի ես արդեն համապատասխան գրություններ եմ ուղարկել կապված նրա և փաստաբանի պնդումների հետ կալանքի առնչությամբ, կալանքի հիմքերի, բացի այդ նաև առողջական վիճակի առումով։ Այստեղ սա է հիմնականը և երկու ըստերության իրավիճակը ազատեն կալանքից, ինչ է։ Ես այդպիսի դիրքորոշում հայտնելու օրենքը հնարավորություն չի ընձեռում, բայց ես այն պնդումները, որ երբ հաստաբանն է բարձրացնում հրապարական և Արթուր Սարգսյանը և այլն, դրանք ամբողջությամբ ուղարկված են։ Բացի այդ, ասեմ ձեզ, որ առողջական վիճակի հետ կապված երկու այսպես օրինակ լուծում կարող ենք ներ։ Առաջինը ենթադրենք շուրջօրյա հերթապահություն սահմանվի նույնիսկ քրեակատարողական հիմնարկում Արթուր Սարգսյանի առողջական վիճակը արդյունավետ վերահսկելու նպատակով, բայց կարծում եմ զուտ հիվանդանոցային պայմանների բավարարության տեսանկյունից ավելի արդյունավետ կլինի, եթե լինի քաղաքացիական հիվանդանոցում։ Գիտեմ հրաժարվել է, այո, տեղյակ եմ, որ հրաժարվել է, մեզ էլ նույնը նշել, այս արդեն մեր աշխատակիցները եղել են այսօր դատապարտաների հիվանդանոց քրեակատարողական հիմնարկում առավոտ շուտ, այդ բոլոր հանգամանքները մենք ստուգել ենք, նաև փաստաբանների ներկայությամբ էլ հրաժարվել, մեզ էլ նույնը ասել։ Սա է վիճակը, առողջության պահպանման հարցը հիմա ինձ համար և մեր աշխատակազմի համար առաջնահերթ ուշադրության առել։ Քանի օր է ընթացել։ 21։ Մոտ 20, այո, և այդ առումով նաև այսպես ավելի հիմա, ընդ որում մի բան այսպես ասեմ, մեր կողմից, երբ այցերը տեղի ունենում, մեր պարտականությունն ենք համարում, ինչը նաև այդպես պետք է լինի, անընդհատ բացատրել առողջական հաճախորդ շարունակելու դեպքում առողջական վիճակի հետ կապված օգնությունը, որովհետև այստեղ չափազանց կարևոր է իրազեկված քայլը, այսպես ասեմ, երբ անձը իմանա, ընդ որում մասնագիտական մոտեցում է պետք, ինչը մեր աշխատակազմի նաև ես նշել էի հատուկ, որ բժշկի և իրավաբանի կողմից են լինելու։ Ես ասեմ ձեզ, որ քրեակատարողական հիմնարկի և վարչության հետ անընդհատ կապի մեջ ենք, իրենց բժիշկն էլ գիտեմ անընդհատ այցելում է, պարզապես հնարավորություն չունի հետազոտություն իրականացնելու զուտ հրաժարման պատճառով։ Պարոն Թաթոյան, փաստաբանները տեսեք, ես ասացի, որ փաստաբանների ըստ էության մեր պնդումները, մեր դիրքորոշումները փաստաբանների համընկնում են առողջական քաղաքացիական հիվանդանոց տեղափոխելու հետ կապված, ես երեկ տեսա փաստաբաններն էլ այդպեսի հայտարարություն արել։ Ինչ վերաբերում է կալանքի հիմքերին, օրենքի նախ դրա մեջ կոնկրետ մտնելու հիմքերը գնահատելու առումով օրենքն արգելում է, բայց հաշվի առնելով փաստաբանների պնդումները, որ այդուհանդերձ անհիմն են, ես դատարան օրենքն արգելում է որևէ այսպես նամակագրություն վարել կամ ուղարկել, ուղարկվել են դրանք քրեական հետապնդման մարմիններին, որպեսզի քննարկվեն, բայց հատուկ ուզում եմ ընդգծել, որ այստեղ օրենսդրական պահանջներով, դա նաև միջազգային պահանջներն են, արգելվում է այդ առումով գնահատականներ տալ։ Իմ առաջնահերթ խնդիրն է այստեղ պահման պայմանների, հատկապես առողջական վիճակի հետ կապված արդյունավետ այդ իմաստով վերահսկողություն։ Պարոն Թաթոյան, հաստորեն օր-օրին առողջական վիճակը վատանում է, կարելի է ասել, որ ամեն օրը արդեն նրա առողջությունը կարող է լուրջ վնաս հասցնել, եթե քայլեր չձեռնարկվեն։ Տեսեք, ես որպես մասնագիտական բժշկական գնահատականներ չտամ, բայց կարող եմ ասել, որ դե պարզեցել պարզ է, որ եթե մարդը հացադուրի մեջ է գտնվում և նաև որոշակի հիվանդություններ ունի, ապա դա ամեն օրը բացասական է անդրադառնում։ Դրա համար մեր պարտականությունն է, մենք անընդհատ պարզաբանում ենք հետևանքները, թե շարունակելու դեպքում և ինչ հնարավոր հետևանք կարող է առաջանալ, և անընդհատ ամեն անգամ աշխատում ենք նաև Արթուր Սարգսյանի հետ, որպեսզի հացադուլի վիճակից նաև դուրս գա, պարզապես դա է դիրքորոշումը, այնպես որ դա անձի իրավունք։ Պարոն Թաթոյան, եղբայրներ վարշադայնել այն մասին, որ ոստիկանները նրան ահոգեկում են, նրա մորը իրեն այս մասին հետ ապշի եղել է։ Ճիշտ ասած,
3 երևի, հա։ Ինչ է։ Չեմ, եթե այսպես, եթե նման որևէ բան կա անհապաղ կզբաղվենք դրանով, բացառված է, որ մեր աշխատակազմը որևէ տվյալ ստացած լինի այդ թվում հրապարակային, ես հենց հիմա վերադառնալուն պես այդ հարցով մենք կզբաղվենք, կկապվենք իրենց հետ նաև, եթե այդպեսի խնդիր կա, անհապաղ կզբաղվենք, ինչ-որ։